Փաշինյանը ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Շատ սխալ է ասում։ Բա պիտի աշխատելու տեղ լինի, որ մարդիկ գնան աշխատեն, գումար վաստակեն, իրանց ծախսերը հոգան։ Իհարկե, որ մեղավոր է ինքը։ Հա, ճիշտ ասում։ Որովհետև իրենք խելքապակաս է, դրա համար ասում։ Եթե ինքը լավ ղեկավար է, գյուղացու մեկը կմտածի, ցավը տանեմ, այս գյուղը սահմանամերձ գյուղ է, սահմանամերձ գյուղ է։ Քանի տարի է ինքը մտած պրեզիդենտ, վարչապետ։ Կարաս ասես, մենք չենք ճանաչում իրեն։ Բայց գյուղի հոգսով է քշելու։ Ես եմ քշելու, հետո իմ չես հարկավեր։ Օրեց ինձ ասում եկի վարկի։ Ոչ, իսկ գյուղացին դարդ չունի, հելա թո այդ նույն կառավարությունը թո գա, շատ չեմ ասում, մի շաբաթ, տես, ես մի շաբաթ եմ ասում, թո մի շաբաթ գա գյուղացունը հետ տանջվի, գյուղացին վարում էլ ա, ցանում էլ ա, խոտ էլ ա բերում, անասուն էլ ա պահում, չէ որ ինքը ասում ա, բանը կաթը, դա կեղտոտ ա, բայց եթե կեղտոտ ա, ես իրա հետ համամիտ եմ, ինչի գյուղացուն վիրավորում ա, ինչի։ Իրա կաթի փոշին բերում ա, գյուղացուն էլ խեղճացնում ա, հետո ասում ա իրա խելքից ա, իրա խելքից չէ, ղեկավարը խելքից ա։ Դե, գիտեք ինչ, մի ընտանիքում եթե 5-6 հատ երեխա ալնում, բայց 5-6-ն էլ աշխատում են, բայց ամսվա վերջին իրանց կարասի մեջ փող չընկնում, դա լրիվ ընտանիքի հորից է կախված։ Դե մեծը պիտի, ամեն ինչ իրանից է կախված։ Իրանից, լրիվ ղեկավարից է կախված։ Ճիշտ ասում։ Այնքան են աղքատ, որ այդ հիմարին պերեն տեղ ժամանակից։ Դե լավ էր են չալոյին դինեին, այն ժամանակ չալոյին դինեին ավելի հարմար գնել չեմի։ Սխալ ասում։ Ինչու՞։ Ղեկավարն է մեղավոր քաղաքացի, որ աղքատ է։ Եթե ինքը ղեկավար է, ինքն է մեղավոր։ Իրան թիկնապահին 1 միլիոն ա տամ, բանվորին 10 դրամ։ Տես, աղքատ չի բանվորը։ Ասենք 10 դրամ թոշակ ա, լուսավոր ինչ։ Բայց հա ընտրենք, վեշ մինի։ Չէ, սուտ ասում։ Մի աշխատատեղ ստեղծի, ժողովուրդը աշխատեն, իրանց հոգսերը ժողովուրդը քաշեն։ Հա, ճիշտ ասում։ Ինչու՞։ Մի կտոր փող ա տուալ էս է, մի տոնը սարքալ, փողն էլ պրծալ ա։ Թո Փաշինյանը կյա հետ է դե մեկը փող ավելացրի։ Չէ, ոչ չունի կառավարությունը։ Հենց հիմնականում կառավարությունը պետք է մտածի ժողովրդի համար, որ ժողովուրդը գոնե կարան գոյատևեն։ Ինչ որ մի գյուղատնտես խոսքի համայն գյուղերում ինչ որ մի աշխատատեղ բացեն կամ մի բան անեն, բայց հիմա խոսքի նոր վես է մեր համայնքում հիչ կա որ մի աշխատատեղ չկա, մի բան չկա։ Ժողովուրդը այնքան որ գյուղատնտեսությամբ է զբաղվում։